Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ են Աննի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարոտ։ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 18-ին Ստրասբուրգում ելույթ կունենա Եվրախորհրդանի լիագումարնի ստում։ Այս մասին հայտարարել է Եվրախորհրդանի ղեկավարը Գրանադայում ԵՄ ոչ պաշտոնական գագաթնաժողովի շրջանակում կայացած մամուլի ասուլիսում։ Եվրամիությունը հրապարակել է Հայաստանի վարչապետի, Եվրախորհրդի նախագահի, Ֆրանսիայի նախագահի եւ Գերմանիայի կանցլերի համատեղ հայտարարությունը, որով ամփոփվել է կայացած հանդիպումը։ Եվրոպացի առաջնորդների համար առաջնային է Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների թիվը փոփոխության չի ենթարկվել։ Վերջին տվյալների համաձայն Հայաստան է ժամանել 100,632 անձ։ Հաշվառվածների թիվը կազմում է 99%։ Հայաստան ժամանածների 75%-ը տեղակայվել է տարբեր մարզերում։ Հայաստանը չի դադարում լինել Ռուսաստանի դաշնակիցը։ Վալդայ ակումբում հոկտեմբերի 5-ին տեղի ունեցած համաժողովի ժամանակ հայտարարել է Վլադիմիր Պուտինը, նշելով, Մոսկվան պատրաստ է Երևանին օգնություն ցուցաբերել հումանիտար խնդիրների լուծման համար։ Հայաստանի Հանրապետության նախագահը հարցազրույց է տվել Ֆրանս 2 հեռուստալիքին եւ ներկայացրել Հայաստանում եւ տարածաշրջանում ստեղծված իրադրությունը։ Միջազգային հանրությունը շարունակում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների եւ Հայաստանին աջակցող նաեւ Ադրբեջանի գործողությունները դատապարտող հայտարարություններով հանդես գալ։ Ռուսաստանը Սյունիքում գլխավոր հյուպատոսություն կբացի, 3 մեղրիում հանդիպում է տեղի ունեցել Կապանում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսության բացման խմբի ղեկավարի եւ մեղրիի քաղաքապետի միջև։ Ավտոարտադրությունից մինչև տեքստիլ արդյունաբերություն, Pan Armenian Expo 2023-ը մեկ հարկի տակ է հավաքել 145 ընկերությունների 6 երկրից՝ Հայաստանից, Ռուսաստանից, Վրաստանից, Գերմանիայից, Իրանից ու Ղազախստանից։ Այս հարթակը հնարավորություն է տալիս արտադրողներին ճանաչելի դառնալ եւ նոր բիզնես կապեր հաստատել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 18-ին Ստրասբուրգում ելույթ կունենա Եվրախորհրդանի լիագումարնի ստում, այս մասին հայտարարել է Եվրախորհրդանի ղեկավար Ռոբերտա Մեցոլան Գրանադայում Եվրոպական Միության ոչ պաշտոնական գագաթնաժողովի շրջանակում կայացած մամուլի ասուլիսում։ Ավելի վաղ Ռոբերտա Մեցոլան իր աջակցություններ հայտնել Հայաստանին Արցախի դեմ Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակի հետ կապված։ Նա Գրանադայում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում հանդիպել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ ԵՄ-ն հրապարակել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի համատեղ հայտարարությունը, որով ամփոփվել է կայացած հանդիպումը։ Եվրոպացի առաջնորդները ընդգծել են իրենց աջակցությունը Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ սահմանների անձեռնմխելիությանը։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Գրանադայում Եվրոպական քաղաքական համայնքի 3-րդ գագաթնաժողովի շրջանակում տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի քառակողմ հանդիպումը։ Շարլ Միշելը, Էմանուել Մակրոնը եւ Օլաֆ Շոլցն ընդգծել են իրենց անսասան աջակցությունը Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ սահմանների անձեռնմխելիությանը։ Նրանք նաեւ իրենց աջակցությունն են հայտնել Եվրամիություն Հայաստան հարաբերությունների ամրապնդման բոլոր հարթություններում, ելնելով Հայաստանի Հանրապետության կարիքներից։ Արդյունքում Հայաստանին հավելյալ մարդասիրական օգնություն կտրամադրվի Ղարաբաղի հայերի վերջին զանգվածային տեղահանման հետևանքով պայմանավորված։ Նրանք ընդգծել են, որ այդ փախստականները պետք է ազատորեն օգտվեն իրենց տներ եւ բնակության վայրեր վերադառնալու իրավունքից, առանց որևէ պայմանների, միջազգային մոնիթորինգի ներքո եւ իրենց պատմության, մշակույթի եւ մարդու իրավունքների նկատմամբ պատշաճ հարգանքով։ Գրանադայում տեղի ունեցած քառակողմ հանդիպման արդյունքում ընդունված հայտարարությունում նշվում է, որ հավատարիմ են մնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված բոլոր ջանքերին, հիմնված Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետր և Ադրբեջանի 86,600 քառակուսի կիլոմետր սահմանների անձեռնմխելիության և տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա։
Մենք կոչ ենք անում խստորեն պահպանել ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքը։ Մեր համատեղ հանդիպման ընթացքում ընդգծվել է սահմանների սահմանազատման ուղղությամբ աշխատելու հրատապ անհրաժեշտությունը, հիմնվելով կողմերին տրամադրված ԽՍՀՄ գլխավոր շտաբի ամենավերջին քարտեզների վրա, որոնք պետք է նաեւ հիմք հանդիսանան ուժերի հետքաշման, խաղաղության պայմանագիրը վերջնական տեսքի բերելու եւ հումանիտար բոլոր խնդիրների լուծման համար։ Եվրոպացի առաջնորդները նաև կոչ են արել ավելի մեծ տարածաշրջանային գործակցության և բոլոր, այդ թվում Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանների բացման, երկրների ինքնիշխանության և իրավասության լիակատար հարգման, հավասարության և փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Կոչ ենք անում Հայաստանին և Ադրբեջանին ազատ արձակել բոլոր ձերբակալվածներին և գործակցել անհայտ կորածների ճակատագրին լուծում տալու և ականաձերծման աշխատանքները հեշտացնելու ուղղությամբ։ Գրանադայում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովից հետո ունեցած ճեպազրույցի ժամանակ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը վերահաստատել է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներին հոկտեմբերի վերջին հրավիրել է Բրյուսել հանդիպման։ Նրա խոսքով կողմերն արդեն հաստատել են հանդիպմանը մասնակցելու իրենց պատրաստակամությունը։ Գագաթնաժողովի շրջանակներում իսպանական Գրանադա քաղաքում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը նաև հանդիպումներ է ունեցել միջազգային այլ գործընկերների հետ։ Նրանցից Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հանդիպման արդյունքներով եւս ընդունվել է համատեղ հայտարարություն, որտեղ դատապարտել են ադրբեջանական հերթական ռազմական գործողություններն Արցախի ժողովրդի հանդեպ։ Մենք կրկին դատապարտեցինք Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության դեմ ադրբեջանի ռազմական գործողությունը եւ վերահաստատեցինք Հայաստանի եւ Ադրբեջանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը հարգելու անհրաժեշտությունը, հիմք ընդունելով 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագիրը և այն գիտակցում է, որ Հայաստանի տարածքը ներառում է 29,800 քառակուսի կիլոմետր, իսկ Ադրբեջանինը 86,600 քառակուսի կիլոմետր։ Մենք նաև ընդգծեցինք, որ տարածաշրջանային կապի օղակների բացումը պետք է հիմնված լինի երկրների ինքնիշխանության և իրավազորության լիակատար հարգանքի, նաև հավասարության և փոխադարձության սկզբունքների վրա։ Այս դժվարին ժամանակներում Եվրամիությունը և Հայաստանը կանգնած են ուսուսի տված։ Մենք հանձնարու ենք առավել ամրապնդել ԵՄ Հայաստան հարաբերությունները։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը նշել է, որ իրենց անմիջական ուշադրության կենտրոնում է Հայաստան բռնի տեղահանված Ղարաբաղի ավելի քան 100,000 հայերի մարդասիրական կարիքները հոգալը։ Քննարկվել է Եվրամիության կողմից տրամադրվող մարդասիրական օգնության և այլ անհապաղ աջակցության առավելագույն արդյունավետության ծրագիրը, որը կկազմի 10.45 միլիոն եվրո։ Նախագահ ֆոն դեր Լայենը նաև հայտարարել է, որ հանձնաժողովը մոբիլիզացնում է ֆինանսավորում իր տարեկան ծրագրից 15 միլիոն եվրո Հայաստանին հատկացնելու համար որպես բյուջետային աջակցություն։ Սա Հայաստանի կառավարությանը թույլ կտա լուծել հրատապ սոցիալ-տնտեսական կարիքները և աջակցել սննդամթերքի և վառելիքի ձեռքբերմանը։ Հայաստանի համար ԵՄ տնտեսական և ներդրումային պլանը նախատեսում է մինչև 2.6 միլիարդ եվրո, որը կօգտագործվի կարևոր ենթակառուցվածքային և այլ նախագծերում ներդրումների համար։ Հանձնաժողովը և Հայաստանը կկրկնապատկեն ջանքերը կարևոր ծրագրեր իրականացնելու համար։ Հանձնաժողովը նաև կաջակցի Հայաստանի մասնակցությանը տարածաշրջանային նախագծերում, ինչպիսին է Սևծովյան էլեկտրաէներգիայի մալուխը։ Հանձնաժողովը նաև կավելացնի տեխնիկական աջակցությունը Հայաստանին, մասնավորապես օդային անվտանգության և միջուկային անվտանգության ոլորտներում։ Բացի այդ, Հայաստանին աջակցելու համար ԵՄ, ԱՄՆ համատեղ միջոցառման են նախապատրաստում, որի շուրջ ակտիվ աշխատանքներ են տարվում։ Փաշինյանն առանձին հանդիպումներ է ունեցել նաև Հունաստանի, Սլովենիայի, Լուքսեմբերգի, Իռլանդիայի և Նորվեգիայի վարչապետների հետ, որտեղ ևս քննարկվել է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայության խնդիրներն ու դրանց լուծման ուղղությամբ իրականացվող քայլերը։ Հունաստանի վարչապետի հետ հանդիպմանը քննարկվել են Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին վերաբերող հարցեր։ Հայաստանի վարչապետն անդրադարձել է Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից իրականացված էթնիկ զտման քաղաքականության հետևանքով 100,000-ից ավելի հայրենակիցների բռնի տեղահանության հետևանքով ստեղծված իրավիճակը։ Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը ևս պատրաստակամություն է հայտնել հումանիտար աջակցություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի հայությանը։ Իսկ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Գրանադայում հանդիպել է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի հետ։ Քննարկել Լեռնային Ղարաբաղի ավելի քան 100,000 բնակչության բռնի տեղահանման հետևանքով ստեղծված իրավիճակը, անդրադարձել տարածաշրջանում ընդհանուր անվտանգային իրադրությանը, կրկին վերահաստատելով Հայաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ որևէ նկարտումների զսպման անհրաժեշտությունը։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։
Lernain Garabagits Berni tegahanvatsneri tive popokutyan chi yentarkvel verchin tvialneri hamadzayn Hayastane zhamanel 100632 ants. Hashvarvatsneri tive kazume 99%. Ait massin chepazrutyi zhamanak haytnale varchapeti mamuli kartugar Nazeli Baghdasaryan. Ais paydrutyamb Hayastan zhamanatsneri 75%-e tarber marzerum e. Aragatsotnum 3967, Araratum 18212, Armavirum 8044, Gegharkmunikum 5125, Lorium 4107, Kotaykum, vorë idep amenabartser ցուցանիշն է կազմում է 21593, Shirakum 3707, Syunikum 5444, Vayotzorum 2134, Tavushum 3139. Nazeli Baghdasaryan-ը նաև հայտնել է, որ այս պահին Հայաստանում բուժում է ստանում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 309 անձ, նրանցից 116-ի վիճակը ծանր է, 11-ինը ծայրահեղ ծանր։ Ճգնաժամային կառավարման եվրոպական հանձնակատար Յանես Լենարչիչը, որը եվրոպական քաղաքացիական պաշտպանության և մարդասիրական օգնության հարցերով պատասխանատու է, Երևանում է։ Վերջինս փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի հետ հանդես են եկել հայտարարությամբ, ըստ որի երկուստեք համատեղել են ջանքերը ստացվող հումանիտար աջակցությունը Արցախից բռնի տեղահանվածների կարիքներին ուղղելու հարցում։ Տիգրան Խաչատրյանի խոսքով կարևորվել է մեր հայրենակիցների կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ կարիքների գնահատումը։ ԵՄՉ-ի ժամային հարցերով հանձնակատարն էլ նշել է, որ արդեն իսկ որոշակիորեն ուսումնասիրել են բռնի տեղահանված քաղաքացիների կարիքներն ու խնդիրները, որոնց լուծման աջակցելու ուղղությամբ ակտիվ աշխատանքներ են տանում Հայաստանի կառավարության հետ։ Եմեն խստորեն դատապարտել է Ադրբեջանի զինվաճուժերի կողմից վերջին ռազմական գործողությունը ընդդեմ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության, որը հանգեցրել է ավելի քան 100 000 մարդու տեղահանման Լեռնային Ղարաբաղից։ Եմեն արագարձականքել է ստեղծված իրավիճակին և մոբիլիզացրել է 5 միլիոն եվրոյի հումանիտար աջակցություն, մի քանի օրից այդ գումարը կկրկնապատկվի և կհասնի 10 միլիոն եվրոյի։ Նաև ԵՄ-ի քաղաքացիական պաշտպանության մեխանիզմ ենք ակտիվացրել և ես շատ ուրախ եմ, որ ԵՄ անդամ երկրները կարողացել են արձագանքել։ Բազմաթիվ երկրներ արդեն պատրաստակամություն են հայտնել և իրենց աջակցություն են առաջարկել Հայաստանին։ Մասնավորապես խոսքը հիգիենայի պարագաների սննդի դեղորայքի մասին է։ Հիգիենայի պարագաները դեղորայքը արդեն տրամադրվում են հիվանդանոցներին։ Կցանկանայի նշել, որ այս ճգնաժամային փուլից հետո մենք հակված կլինենք աջակցությունը շարունակելու միջնաժամկետից երկարաժամկետ հատվածում։ Ի վերջո կցանկանայի վերահաստատել Եվրոպական միության աջակցությունը Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Հայաստանը չի դադարում լինել Ռուսաստանի դաշնակիցը։ Այդ մասին Վալդայ ակումբում հոկտեմբերի 5-ին տեղի ունեցած համաժողովի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, հավելելով. «Ստեղծված իրավիճակում Մոսկվան պատրաստ է Երևանին օգնություն ցուցաբերել հումանիտար խնդիրների լուծման համար»։ Սրանից զատ Պուտինն անդրադարձել է նաև Արցախում Ադրբեջանի իրականացրած գործողություններին ու այնտեղ տեղակայված ռուս խաղաղապահների կարգավիճակի փոփոխությանը։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Հայաստանը չի դադարում լինել Ռուսաստանի դաշնակիցը, վստահեցրեց Վլադիմիր Պուտինը։ Վալդայ ակումբում հոկտեմբերի 5-ին տեղի ունեցած ամենամյա համաժողովի ժամանակ Ռուսաստանի նախագահը հայտարարեց նաև, որ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած իրադարձություններից հետո Մոսկվան պատրաստ է օժանդակել Երևանին հումանիտար խնդիրների լուծման համար։ «Ստեղծված իրավիճակում մենք պատրաստ ենք օգնություն տրամադրել»։ Հայաստանը չի դադարում լինել մեր դաշնակիցը, և եթե այնտեղ կան հումանիտար խնդիրներ, իսկ դրանք միանշանակ կան, ապա մենք իհարկե պատրաստ ենք աջակցություն ցուցաբերել այդ մարդկանց։ Ստեղծված իրավիճակի ամբողջ մեղքը Պուտինը բարդեց Հայաստանի իշխանությունների վրա, քանզի ըստ նրա պաշտոնական Երևանը Պրահայում ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այդպիսով փոխելով խաղի բոլոր կանոնները։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը խնդրի կարգավորման առանցքային հարցն էր, սակայն Հայաստանը ինքը Ղարաբաղը ճանաչեց Ադրբեջանի մաս։ Հետևաբար Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած վերջին իրադարձությունները Հայաստանի կողմից այդ տարածաշրջանը Ադրբեջանի մաս ճանաչելու անխուսափելի հետևանքներն էին։ Պիտի նաև նշեմ, որ Հայաստանի կողմից Ղարաբաղն Ադրբեջանի կազմում ճանաչելու մասին ես իմացել եմ մամուլից, մեզ առանցին չեն էլ տեղեկացրել։ Արցախում տեղակայված ռուս խաղաղապահ զորակազմի այժմյան կարգավիճակի փոփոխությունն անգամ Վլադիմիր Պուտինը շահկապեց իր նշած այս հանգամանքի հետ։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը հիմնական էր նաև մեր խաղաղապահների համար, ասաց նա, ու միաժամանակ հակադարձեց Մոսկվայի հասցեին վերջին օրերին տարբեր հարթակներից հնչող այն մեղադրանքներին, ըստ որոնց Ռուսաստանը դավաճանել է հայերին, որ ռուս խաղաղապահների ներկայությամբ ավելի քան 100 000 արցախահայեր լքել են իրենց բնակավայրերը։
Խաղաղապահները իրավունք ունեն միայն վերահսկելու հրադադարի պահպանման ռեժիմը եւ ոչ ավելին։ Մենք անում էինք այն, ինչ կարող էինք իրավական առումով, որպեսզի ապահովենք հումանիտար բաղադրիչը։ Բժշկական օգնություն էինք ցուցաբերում, ապահովում էինք նրանց դուրս գալը։ Չէ՞ որ բոլոր փախստականները մեր կենտրոն եկան, մեր խաղաղապահների պաշտպանության տակ էին հազարավոր մարդիկ։ Եվ ինչպես գիտեք, մեր խաղաղապահների շրջանում եւս զոհեր ունեցանք, պաշտպանելով Ղարաբաղի հայերին։ Այն բանից հետո, երբ Հայաստանը Ղարաբաղը պաշտոնապես ճանաչել է Ադրբեջանի կազմում, Ալիևն ինձ առաջարկել է խաղաղապահների կարգավիճակի վերաբերյալ բանակցել երկկողմանի հիմունքներով, իսկ Փաշինյանը դա հաստատել է, շարունակեց Ռուսաստանի նախագահը, միաժամանակ հայտարարելով, եթե Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, ինչպես հռչակել են Հայաստանի իշխանությունները, ուրեմն Բաքուն էլ կարող էր սեփական տարածքում վերականգնել սահմանադրական կարգը։ Պուտինի խոսքով լեռնային Ղարաբաղում բնակչություն այժմ գրեթե չի մնացել, առավելագույնը 1000-ից 1500 մարդ։ Իսկ այդ դեպքում ինչ է լինելու ռուս խաղաղապահների հետ, ում են նրանք, այսպես ասած, վերահսկելու։ Ռուսաստանի նախագահը չպարզաբանեց։ Փոխարենը նա անդրադարձավ Արցախի նախկին նախագահների ու բարձրաստիճան այլ պաշտոնյաների Բաքվի կողմից կալանավորմանը, այս համատեքստում էլ կարծիք հայտնելով, թե Ադրբեջանի ղեկավարությունը նրանց հարցում կառաջնորդվի մարդասիրական նկատառումներով։ Ես պաշտոնական Բաքվին կոչ եմ արել մեծահոգություն ցուցաբերել Ղարաբաղի նախկին ղեկավարության նկատմամբ։ Նրանց Հայաստանում կարծես այնքան էլ չեն սպասում։ Համաժողովի մոդերատորը այնուհետև առանձնահատուկ հարցրեց նաև Ռուբեն Վարդանյանի հետագա ճակատագրի մասին, որը նույնպես այժմ գտնվում է ադրբեջանական բանտում։ Ի պատասխան Վլադիմիր Պուտինը միայն շեշտեց, որ Վարդանյանը հրաժարվել է Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունից։ Այսքանից բացի Ռուսաստանի առաջնորդն անդրադարձավ նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության պատմությանն ու բանակցային գործընթացին, այստեղ էլ նշելով, թե 15 տարի շարունակ Մոսկվան հայ գործընկերներին առաջարկել է փոխզիջման գնալ, Ադրբեջանին վերադարձնելով Լեռնային Ղարաբաղի 5 շրջանները, իսկ 2 շրջանը պահել, այդպիսով պահելով նաև Հայաստանի և Ղարաբաղի միջև տարածքային կապը։ Սակայն հայկական կողմը մերժել է այդ առաջարկը, պատճառաբանելով, որ դա որոշակի սպառնալիքներ կստեղծի։ Այնուհետև Պուտինը խոսեց նաև 44-օրյա պատերազմից ու կրկին շեշտեց, թե պատերազմի ժամանակ, երբ ադրբեջանական բանակը դեռ մի փոքրիկ տարածք էր գրավել, ինքը պայմանավորվել էր Բաքվի հետ, որ նրանք կանգ կառնեն, մինչդեռ Երևանը ի զարմանս Պուտինի հրաժարվել է, ասելով, թե շարունակելու են կռվել։ Այս համատեքստում հարկ է նկատել, որ Ռուսաստանի ղեկավարը, սակայն, մոռացավ կամ չցանկացավ հիշատակել 44-օրյա պատերազմից հետո իր իսկ արած այն հայտարարությունները, ըստ որոնց Լեռնային Ղարաբաղը և հարակից 7 շրջանները միջազգային իրավունքի տեսանկյունից Ադրբեջանի անկախտելի մաս են։ Ձյանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։ Նախագահ Վագն Խաչատուրյանը հարցազրույց է տվել Ֆրանս 2 հեռուստալիքին, որտեղ ներկայացրել է Հայաստանում եւ տարածաշրջանում ստեղծված իրադրությունը եւ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում իրականացված ռազմական գործողությունների հետևանքով բռնի տեղահանված արցախցիների խնդիրները։ Լեռնային Ղարաբաղն ավելի քան 9 ամիս Ադրբեջանի կողմից շրջափակման մեջ հայտնվելուց հետո էլ սեպտեմբերի 19-ից 20-ը ենթարկվել է լայնածավալ հարձակման, ինչի հետևանքով ավելի քան 100 000 արցախցիներ իրենց գոյությունը պահելու համար հարկադրված տեղափոխվել են Հայաստան։ Այս մասին ասել է Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Ֆրանս 2 հեռուստալիքին տված հարցազրույցում։ Անդրադառնալով վերջին ամիսներին Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակին եւ միջազգային կառույցների գործողություններին, շեշտել է, որ Լեռնային Ղարաբաղը խնդիր է խաղաղ ճանապարհով լուծելու եւ ելքեր գտնելու ուղղությամբ Ֆրանսիա եւ այլ հեղինակավոր կառույցների ջանքերը գնահատելի են, բայց բավարար չեն եղել ինչպես Լաչինի հումանիտար միջանցքն ապաշրջափակելու, այնպես էլ Ադրբեջանին զսպելու եւ ուժի կիրառումը բացառելու համար։ Այստեղ պետք է հասկանալ մեկ այլ, առավել լայն ասպեկտ։ Խոսքը չի վերաբերվում միայն Լեռնային Ղարաբաղին, այլ աշխարհի ցանկացած կետում, ինչպես ենք մենք վերաբերվելու նման օրինակ հիմնախնդիրներին, ինչ լծակներ կան նման զարգացումները կասեցնելու համար։ Արդյոք մենք պետք է սպասենք աղետալի իրադարձությունները տեղի ունենան, հետո նոր միայն փաստենք զոհերի, արտագաղթողների, ունեզրկվածների ու բռնի տեղահանվածների առկայությունը։ Սա խնդիր է, որը վերաբերվում է ոչ միայն Հայաստանին ու Լեռնային Ղարաբաղին, այլ աշխարհի ցանկացած բնակավայրում ապրող մարդուն։
Վահագն Խաչատուրյանն անդրադարձել է նաև Հայաստանի և Ֆրանսիայի միջև ռազմական գործակցության հնարավորությանը, նշելով, որ Հայաստանը փորձում է երկրի պաշտպանությունը բարձրացնել, զարգացնելով հարաբերությունները գործընկերների, այդ թվում Ֆրանսիայի հետ, քանի որ 2022 թվականի սեպտեմբերի 11-ից 12-ը Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ռազմական ագրեսիան ցույց տվեց, որ արկա անվտանգային համակարգերը բավարար չեն մեր երկրի տարածքային ամբողջականության լիարժեք պաշտպանության համար։ Սակայն Հայաստանի գործակցությունը որևէ երկրի հետ ամենևին ուղված չէ որևէ երրորդ պետության դեմ և միայն պաշտպանական նպատակ ունի։ Մեր հիմնական նպատակը Ադրբեջանի հետ խաղաղ ապրելու խնդրի լուծումն է։ Մենք տարածաշրջանում երկարաժամկետ ու կայուն խաղաղության հաստատման կողմնակիցն ենք։ Մեր քաղաքականությունը միտված է դրան, և մեր միջազգային գործընկերներից մենք ակնկալում ենք աջակցություն հենց այս հարցում։ Վահագն Խաչատուրյանն ընդգծել է, որ մենք ցանկանում ենք խաղաղ ապրել մեր երկրում և հարևանների հետ խնդիրները հարթել խաղաղ գործիքակազմով, զարգացնել բարիդրացիական հարաբերություններ։ Միջազգային հանրությունը շարունակում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին և Հայաստանին աջակցող նաև Ադրբեջանի գործողությունները դատապարտող հայտարարություններով հանդես գալ։ Բազմաթիվ երկրներ շարունակում են հումանիտար օգնություն տրամադրել Հայաստանին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների կարիքները հոգալու համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների մի խումբ կոնգրեսականներ նամակ են հղել պետքարտուղար Էնթոնի Բլինքենին և ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության տնօրեն Սամանտա Փաուերին, կոչանելով շարունակել ԱՄՆ դիվանագիտական ներգրավվածությունը Հարավային Կովկասում, այն է անվտանգային աջակցություն ցուցաբերել Հայաստանին, կոնկրետ քայլեր ձեռնարկել Հայաստանի տարածքային ամբողջականությունը պահպանելու ուղղությամբ, կանգնեցնել Ադրբեջանի ռազմական օգնությունն ու շարունակել հումանիտար աջակցություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց։ Կոնգրեսականները Գրանադայի հոկտեմբերի 5-ի հանդիպմանը մասնակցելուց Ալիևի հրաժարվելը համարել են ևս մեկ ազդանշան, որ նա էթնիկ զտումների արշավը չի դադարեցնելու։ Միացյալ Նահանգները պետք է քայլեր ձեռնարկի ադրբեջանական ագրեսիան զսպելու համար, այդ թվում պետք է պատժամիջոցներ կիրառի Ալիևի և Ադրբեջանի այլ պաշտոնյաների նկատմամբ, կասեցնի Ադրբեջանին Միացյալ Նահանգների ռազմական օգնությունը, անվտանգային հզոր աջակցություն ցուցաբերի Հայաստանին և որևէ ներխուժում կանխելու համար Հայաստան ուղարկի միջազգային դիտորդական և խաղաղապահ ուժեր։ Օնեստիրները կարևորել են նաև ԱՄՆ-ի կողմից լրացուցիչ մարդասիրական օգնության տրամադրումը Հայաստանին, աջակցելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների և գերեվարված պաշտոնյաների, նաև մյուս գերիների ազատ արձակումը։ Նամակը ստորագրել են մեկ տասնյակից ավելի կոնգրեսականներ։ Իսկ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը Հայաստանի դիմումի համաձայն հոկտեմբերի 12-ին կքննի Հայաստանի հայցն ընդդեմ Ադրբեջանի։ Հայաստանի Հանրապետությունը հարցում է ուղարկել դատարան ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայում ամրագրված իրավունքների պահպանման և պաշտպանության համար ժամանակավոր միջոցներ կիրառելու մասին։ Հայաստանը խնդրում է դատարանին կիրառել հետևյալ ժամանակավոր միջոցները և հաստատել Ադրբեջանի պարտավորությունները համաձայն այդ գործ կայացրած վճիռների, մասնավորապես 2021 թվականի դեկտեմբերի 7-ի և 2023 թվականի փետրվարի 22-ի։ Ադրբեջանը պետք է ձեռնպահ մնա ցանկացած միջոց ձեռնարկելուց, որը կարող է հանգեցնել ռասայական խտրականության վերացման կոմիտեի նկատմամբ իր պարտավորությունների խախտմանը։ Ադրբեջանը պետք է 2023 թվականի սեպտեմբերի 19-ին իր զինված հարձակման հետևանքով օկուպացված Լեռնային Ղարաբաղի բոլոր քաղաքացիական հաստատություններից դուրս բերի ողջ ռազմական և իրավապահ անձնակազմը։ Ադրբեջանը պետք է զերծ մնա Լեռնային Ղարաբաղի ներկա կամ նախկին քաղաքական ներկայացուցիչների կամ զինծառայողների նկատմամբ պատժիչ միջոցներ ձեռնարկելուց։ Ճապոնիան էլ 2 միլիոն դոլարի դրամաշնոր կտրամադրի հաջակցություն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց։ Հաշվի առնելով այն փաստը, որ ավելի քան 100 000 մարդ է տեղահանվել Ադրբեջանի ռազմական գործողությունների հետևանքով, Ճապոնիայի կառավարությունը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի և ՄԱԿ-ի բարձրագույն խորհրդի միջոցով 2 միլիոն դոլարի անհատույց հրատապ օգնություն կցուցաբերի։ Դրամաշնորի կեսը կստանա Կարմիր Խաչը առողջապահական, պաշտպանական, ջրամատակարարման և այլ ծախսերի համար, երկրորդ կեսը կփոխանցվի ՄԱԿ-ին ոչ պարենային և այլ ապրանքների համար։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատուրեր։ Զանգիլանի շրջանի Աղբանդ գյուղում տեղի ունեցել Արաքս գետի վրայով Ադրբեջանի տիրանտանող ճանապարհային կամրջի հիմնարկեքի արարողությունը։ Թուրան գործակալության հաղորդմամբ նախագիծն իրականացվում է երկու երկրների պետական միջոցներով։ Հաղորդվում է, որ կամրջի կառուցմանը զուգահեռ կստեղծվեն սահմանային և մաքսային ենթակառուցվածքներ։
Ադրբեջանական աղբյուրների համաձայն հիմնարկեքի արարողությանը մասնակցել են երկու երկրների պաշտոնյաներ՝ Ադրբեջանի փոխվարչապետ Շաֆին Մուստաֆաևի, Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարար Մերդադ Բազրփաշի գլխավորությամբ։ Նրանք իրենց ելույթներում նշել են, որ ստեղծված ավտոմոբիլային և սամանային մաքսային ենթակառուցվածքները կծառայեն բեռնապոխադրումների ավելացմանը և Նախիջևանի ինքնավար հանրապետության մուտքն ու ելքը դյուրացնելուն։ Ռուսաստանը Սյունիքում գլխավոր հյուպատոսություն կբացի։ Երեկ Մեղրիում հանդիպում է տեղի ունեցել Կապանում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսության բացման խմբի ղեկավարի և Մեղրիի քաղաքապետի միջև։ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանությունից հայտնել են, որ հանդիպմանը նշվել է, որ նոր գլխավոր հյուպատոսությունը կնպաստի ռուս-հայկական հարաբերությունների հետագա ամրապնդմանը և տարածաշրջանում իրավիճակի կայունացմանը, նաև մշակութային, հումանիտար, առևտրային, տնտեսական և միջտարածաշրջանային գործակցության ընդլայնմանը։ Հայաստանը նավթամթերքի սակավության պատճառով գտնվում է ծանր վիճակում, Ռուսաստանը Երևանի պահանջով սկսել է 5000 տոննա բենզինի և 20000 տոննա դիզվառելիքի մատակարարումը։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ն, նշելով, որ ի պատասխան Հայաստանի ղեկավարության դիմումի Ռուսաստանը սկսել է մատակարարել անհրաժեշտ նավթամթերք։ Քննարկումներ Ռոմի ստատուտի վավերացման վերաբերյալ միջազգային քրեական դատարանում որևէ մեկը իմունիտետ չունի, նույնիսկ երկրի գործող նախագահը։ Այս մասին հայտարարել է Հայաստանի ամերիկյան համալսարանի պրոֆեսոր, ՄԵԴ աշխատակազմի նախկին աշխատակից փաստաբան Արման Զրվանդյանը, ավելացնելով, որ վավերացնելով Ռոմի ստատուտը պետությունները պարտավոր են կատարել որոշումները։ Հայաստանը վավերացրել է Ռոմի ստատուտն այն տեսքով, որը ստորագրվել էր 1999 թվականի հոկտեմբերի 1-ին, իսկ այդ տեքստում ագրեսիայի հանցագործությունը դեռ սահմանում չուներ։ Հետևաբար հիմա Հայաստանի համար գործում են միայն ցեղասպանության հանցագործությունը, ռազմական հանցագործությունն ու մարդկության դեմ ուղղված հանցագործությունները։ Այս մասին ասել է ՄԵԴ աշխատակազմի նախկին աշխատակից փաստաբան Արման Զրվանդյանն, անդրադառնալով Հայաստանի Հանրապետության խորհրդարանի կողմից Ռոմի ստատուտի վավերացմանը։ Նա կարծում է, որ միջազգային քրեական դատարանի համեմատությունը ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի հետ սխալ է, քանի որ ՄԱԿ-ի դատարանում քննվում են միջպետական գործեր, և եթե դատարանը վճիռ է կայացնում որևէ պետության դեմ, շատ քիչ են մեխանիզմները այդ վճիռը կատարելու համար։ Միջազգային քրեական դատարանը քննում է գործեր 18 տարին լրացած ֆիզիկական անձանց նկատմամբ, այսինքն նրա համար կոնկրետ այդ անձի նկատմամբ իր վճիռը կատարել ավելի հեշտ է և ավելի արդյունավետ է։ Այսինքն ոչ թե ինքն իր վճիռը պետք է կատարի սուվերեն պետության դեմ, այլ որևէ մեղադրյալի դեմ։ Ճիշտ է, այդ մեղադրյալը կարող է լինել երկրի գործող նախագահը կամ ազդեցիկ մի զինվորական, բայց միջազգային քրեական դատարանում որևէ մեկը չունի իմունիտետ, որևէ մեկը, նույնիսկ երկրի գործող նախագահը, արդեն երկու նախագահների վերաբերյալ Սուդանի և Ռուսաստանի կա ձերբակալության սանկցիա։ Փաստաբանը պարզաբանել է, որոշումների կատարումը թողնված է անդամ պետությունների վրա։ Վավերացնելով Ռոմի ստատուտը, պետությունները պարտավորվում են կատարել դրանք։ Եթե մի օր Սուդանի նախկին նախագահ Օմար Ալ-Բաշիրը գա Հայաստան, ապա Հայաստանի Հանրապետությունը կստանա գործակցության խնդրանք և դա պարտավոր է կատարել, այսինքն ձերբակալել նրան և ուղարկել ՀԱԿ-ը։ Անդրադառնալով հարցին, թե արդյոք նույնը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին է վերաբերում, փաստաբանը պատասխանել է. Վերաբերում է բոլոր այն անձանց, որոնց վերաբերյալ կա ձերբակալության սանկցիա, սակայն Հայաստանի Հանրապետությունը կարող է նաև Պուտինին չձերբակալել, բայց դա կլինի միջազգային պարտավորությունների խախտում, որից կծակի Հայաստանի Հանրապետության միջազգային իրավական պատասխանատվությունը։ Ես ուզում եմ հստակեցնել, որ որևէ մեխանիզմ իրավաչափ գոյություն չունի, որով Հայաստանը կարող էր որևէ այլ երկրի տալ երաշխիքներ իրավաչափ, ոչ իրավաչափորեն կարող է դա անել, վավերացնել և չկատարել իր պարտավորությունները, բայց չէր կարող իրավաչափորեն երաշխիքներ տալ, որ այդ մասով ինքն իր պարտականությունները չի կատարի։ Անդրադառնալով այն հարցին, թե Հայաստանի Հանրապետության կողմից պարտավորությունների չկատարման դեպքում ինչ իրավական մեխանիզմներ կգործեն Հայաստանի դեմ, Արման Զրվանդյանն ասել է, որ կարող են կասեցնել Հայաստանի Հանրապետության անդամությունը, մինչև անգամ հեռացնել անդամությունից, կիրառել սանկցիաներ։ Ըստ փաստաբանի, այնինչ ասել է Հայաստանի Հանրապետության կողմից ռուսական կողմին, միայն քաղաքական հայտարարություններ են և որևէ իրավական հիմնավորում ունենալ չեն կարող։ Այդպիսի ընթացակարգ պարզապես գոյություն չունի։ Մենք վավերացրել ենք ստատուտը, մենք պարտավոր ենք համագործակցել դատարանի հետ։ Հիմա եթե ենթադրենք, որ Հայաստանը երկկողմանի պայմանավորվածություն ունի, օրինակ Ռուսաստանի հետ, հա, կամ Սուդանի հետ, դրանք նախ առվոչին չեն։ Այսինքն դու չես կարող միջազգային պայմանագիր վավերացնել, հետո մեկ ուրիշ երկրի հետ ուրիշ պայմանագիր ստորագրել և ասել,
Comasov ies în partea voluționare ce am cătarelu, dar aici mecanismul a câi goițun țuni. Andra Darnalov, Rusastani dașnuțian cogmit în ceți fața în cartecin, te haiastani hanra petuțian cogmit romi statuti va vedea sume ce mătați vați, razmavaracan arumov voci ciști voroșume, pasta bana asele, vor amen ierchiri încă petche voroși, statuti va vedea sume buhume și șaheriți, te voci. Շառնա կոմենտուար կումը ավտոարտադրությունից մինչև տեքստիլ արտադրություն։ Pan Armenian Expo 2023-ը մեկ արգիտակ է հավաքել 145 ընկերությունների 6 երկրից՝ Հայաստանից, Ռուսաստանից, Վրաստանից, Գերմանիայից, Իրանից եւ Ղազախստանից։ Այս արտակը հնարավորություն է տալիս արտադրողներին ճանաչելի դառնալ եւ նոր բիզնես կապեր հաստատել տեղի եւ արտասահմանյան ընկերությունների հետ։ Ցուցահանդեսի շրջանակում նախատեսվում են նաեւ տնտեսվարողների B2B հանդիպումներ։ Ցուցահանդեսը բաց կլինի հոկտեմբերի 6-ից 8-ը ներառյալ։ Էկոնոմիկայի նախարար Դարակ Քերոքյանը նշել է, որ երկրի արժե ծառացած մարտահրավերները հաղթահարելու համար պետք է անել հնարավորը, որպեսզի տնտեսությունը անխափան աշխատի։ Բոլոր տիպի ընկերությունները մեր համար կարևոր են եւ այն որ չնայած ընդհանուր թե աշխարհական թե սոցիալական վիճակին, որը բավական ծանր է, կարողացել են գալ եւ մասնակցել, այս շատ գովելի ողջունել եմ։ Մենք բոլորս պետք է անհամար ավելի մեծ ջանք ներդնենք, որպեսզի կարողանանք տնտեսական աճը եւ տնտեսական զարգացումը ապահովել, որպեսզի այն մարտահրավերները, որ ունենք մեր երկրի առջև, բարյաջողկետի վարտահարենք։ Պետք է շնորհակալություն հայտնեմ բոլոր ընկերությունների եւ առանձնատու կերպով կազմակերպիչներին, որ այնուամենայնիվ պատշաճ եւ հաջող կերպով կազմակերպեցին այս ցուցահանդեսը, որը բնականաբար նոր լիցք, նոր կապեր, նոր պայմանագրեր կհաղորդի այն բոլոր ընկերությունների, որոնք այսօր ներկայացված են, եւ նաեւ բոլոր այցելուներին։ Միջազգային նորությունները կարող եք դիտել տեսաշարով։ Ռուսաստանը հաջողությամբ փորձարկել է միջուկային շարժիչով թևավոր հրթիռ, հայտարարել է Վլադիմիր Պուտինը Վալդայ ֆորումի ժամանակ։ Ռուսաստանի նախագահը չի հստակեցրել, թե երբ են կատարվել փորձարկումները։ Հրթիռը, որը հայտնի է ՆԱՏՕ-ի ստանդարտներով Skyfall անունով, ենթադրվում է, որ կարող է հազարավոր մղոն հեռահարություն ունենալ։ Հաղորդվում է, որ նախորդ փորձարկումների ժամանակ մի քանի ձախողումներ է ունեցել, եւ արևմտյան աղբյուրները թեր հավատորեն են վերաբերվում դրա կենսունակությանը։ Պուտինը նաև նշել է, որ Ռուսաստանն իրականում ավարտել է Սարմատ հրթիռային համակարգի շուրջ աշխատանքները եւ շուտով կանցնի դրա զանգվածային արտադրության։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմը պատրաստվում է Տեխասի հարավում սահմանային պատի մի հատված կառուցել, փորձելով դադարեցնել անօրինական ներգաղթի աճը։ Պատի գրեթե 32 կիլոմետրանոց հատված կկառուցվի Մեքսիկայի հետ սահմանի երկայնքով, որտեղ պաշտոնյաներն արձանագրում են սահմանի մեծ թվով անօրինական հատումների դեպքեր։ ԱՄՆ ներքին անվտանգության հարցերով նախարարը նշել է, որ սուր եւ անհապաղ կարիք կա կառուցելու պատի նոր հատված եւ կանխելու անօրինական մուտքը երկիր։ Պենտագոնի խոսնակ բրիգադի գեներալ Փեթրիկ Ռայդերը հաստատեց, որ ամերիկյան կործանիչը Սիրիայի երկնքում խոցել եւ վայր է գցել թուրքական անօթաչու։ Նրա փոխանցմամբ ամերիկացիներն արձանագրել են, որ Ալ-Հասաքայի մարզում ամերիկյան ստորաբաժանումների մարտահարական հսկողության գոտում թուրքական ԱԹՍ-ն հարվածներ է հասցնում թիրախներին ամերիկյան հենակետից 1 կիլոմետր հեռավորության վրա։ Բրիգադի գեներալի խոսքով հիմք չկա ենթադրելու, որ թուրքերը միտումնավոր կրակ են բացել ամերիկյան դիրքի վրա։ Ամերիկացիները չեն տուժել։ Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարները հեռախոսով քննարկել են այդ միջադեպը։ Սիրիայի Հոմոս քաղաքում ռազմական ակադեմիայի սաների ավարտական արարողության ժամանակ ահաբեկչություն է տեղի ունեցել։ Ըստ Սիրիայի առողջապահության նախարարության տվյալների, զոհերի թիվը հասել է 89-ի, նրանց թվում կա 6 կին և 6 երեխա, վիրավորների թիվը 277 է։ Ահաբեկիչները հարված են հասցրել անօթաչու թռչող սարքերով։ Սիրիայի իշխանությունները հայտնել են, որ հարձակումն իրականացրել են ԱՄՆ-ի աջակցությունը վայելող ահաբեկչական խմբավորումները։ Սիրիայի արտաքին գործերի նախարարությունը հայտնել է, որ երկրի կառավարությունը խստագույն կերպով դատապարտում է այս դաժան ոչրագործությունը։ Իր հերթին BBC-ին հայտնում է, որ զոհերի թիվը հասել է առնվազն 100-ի։ Թուրքիայի հարավարևելյան քահրաման Մարաշ նահանգում երկրաշարժ է գրանցվել, ինչպես հայտնում է Եվրոպական միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնը, ստորգետնյա ցնցումների ուժգնությունը կազմել է 4.4 մագնիտուդ։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է քաղաքից 43 կիլոմետր հյուսիս-արևմուտքի Սկոջախը 9 կիլոմետր խորության վրա։ Երկրաշարժի հետևանքով ավերածությունների ու տուժածների մասին տեղեկություններ չեն հաղորդվել։
Այս ժամի համար նախատեսել էինք այս քանա թողարկման ավարտին ծանոթացակ եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս հետեսություն։